Շնորհակալություն։ Բուն, անկախ պետությունների համագործակցության մասնակից պետությունների զինված ուժերի կապի համատեղ միավորված համակարգի մասին այս քննարկվող հարցի վերաբերյալ ես ունեի մի մտահոգություն, մտավախություն, որը կարծում եմ պարոն Սարգսյանը մի փոքր փարատեց, ես ուզում եմ ելույթիս մասով անդրադառնալ մի կարևոր խնդրի, որը վերաբերում է մեր հանձնաժողովին, պաշտպանության և անվտանգության հարցերի հանձնաժողովին։ Տեսեք, մենք 7 ամիս պայմանավորվում ենք, որ մեր գործառույթներից մեկը պետք է լինի նաև երկրում, երկրի շուրջ կատարվող անվտանգային պաշտպանության հարցերին առնչվող հարցերի վերաբերյալ ակտիվ քննարկումներ հանձնաժողովում, թե բաց, թե փակ։ Մեր բազմաթիվ առաջարկները, պնդումները այդպես էլ իրականություն չեն դառնում, և ինձ համար շատ զարմանալի էր, որ նույնիսկ երբ որ կառավարության իշտի ժամանակ Նիկոլ Փաշինյանը խոսեց մեր երկրի շուրջ տեղի ունեցող հայտնի խնդիրների մասին, մտածեցի, որ մենք հանձնաժողով պետք է հրավիրենք համապատասխան գերատեսչությունների ղեկավարներին և ընտրելով ռեժիմը ինչ ձևաչափով քննարկենք, անդրադառնանք այդ խնդիրներին։ Մենք հերթական անգամ էլի բաց ենք թողում, և իհարկե կարևոր է նաև այս հարցը, որ քննարկում ենք, կարևոր է, շատ կարևոր է հաջորդ հարցը, որ պետք է քննարկենք, բայց մենք երբենք բուն համապատասխան անվտանգության, պաշտպանության, չգիտեմ, բոլոր այն ոլորտները, արտաքին գործերի նախարարության ներկայացուցիչների, երբ ենք քննարկելու այն խնդիրները, որի մասին բարձրաձայնվեց նաև կառավարության նիստի ժամանակ։ Կարծում եմ, որ պարոն Ազարյան, ես խնդրեի օրակարգի մասին խոսեք։ Ես որ հենց դա օրակարգն է, որովհետև կապեք օրակարգի հետ ձեր ասածը, որպեսզի իմանանք ուր են գնում։ Ես օրակարգի հետ հենց կապված է այնքանով։ Ես կարդամ ես հարցը։ Ես կարդացի ամենասկզբում, ես խնդրում եմ, ասենք 22 վայրկյան ընթացեցիք, 22 վայրկյան, ես կավելացնեմ, դուք 3 րոպեն արդեն անցել եք, 3 րոպեն չեմ անցել, 2 րոպե 20 վայրկյանի ընթացքում դուք ինձ ընթացեցիք, դուք ունեք 30 վայրկյան, խնդրում, շնորհակալություն, ես ուղակի կոչ եմ անում հանձնաժողովի ղեկավարությանը, ղեկավարին, հանձնաժողովի բոլոր անդամներին, որ մենք լինենք հետևողական և հասկանանք ի վերջո այս հանձնաժողովի գլխավոր գործառույթը որն է։ Մնացած բոլոր հարցերին ես նորից առաջարկում եմ, երբենք մենք հրավիրելու արտաքին գործերի նախարարին, պաշտպանության նախարարին, շտաբի պետի երևի պաշտոնակատարին քննարկելու այդ խնդիրները։ Շնորհակալություն, պարոն Ազարյան։